Սիրելիներս ողջույն, բարև իմ շատ սիրելի հետևորդ բարեկամ, այսօր ամառային հետաքրքիր ուտեստ ենք պատրաստելու։ Նախ առաջինը ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ իմ ալիքում եք, միացել եք, պատրաստում եք միասին։ Եկեք պատրաստենք բոլոր բաղադրիչները եւ իմ հետ պատրաստենք այս համեղ ուտեստը։ Լցոնված բանջարեղեն ենք պատրաստելու, սիրելիներս, ես լոլիկը նախապես արդեն աղել եմ, պատրաստ պահել եմ, որովհետև տոմատի մածուկ չեմ օգտագործելու, ամռանը հիմնականում աշխատում եմ թայմ լոլիկ օգտագործեմ։ Եթե ունեք պահաձորացած վիճակում, կարող եք լեչո, որևէ ինչ-որ բան, եթե ունեք յուրացնելու անցած տարվանից կարող եք հանգիստ օգտագործել։ Երկու բաժին եմ պատրաստել, մոտավորապես երկուսը իրար հետ 600-700 գրամ կլինի, բայց սա աչքաչափով ենք անում, սիրելիներս, այդքան էլ կարևոր չի։ Համեմունքներ ունենք, ուրեմն կարմիր պղպեղ, չոր ռեհան, սև պղպեղ, աղ, ցիտրոնե չոր եւ 4 սամիթ է։ Թարմ կանաչիներ էլ ունեմ, ռեհան, բազիլիկ, համեմ, թարմ սոխ է։ Երկու տեսակ սոխ ունեմ, մեկը աղացել եմ, կարմիր եմ օգտագործում հիմնականում եւ սովորական սպիտակ սոխն էլ տապակելու համար է, իսկ մնացածը սիրելիներս բանջարեղեն են, այսքան իհարկե հնարավոր է որ չօգտագործեմ, բիբար, դդմիկ, այնտեղ էլ ինչ ունենք լոլիկ, սմբուկ, մի խոսքով լցոնելու ենք շատ համեղ ուտեստ ենք պատրաստելու, տոլմաչի, բրինձ չենք օգտագործում եւ ջեռոցում ենք պատրաստելու, ոչ թե գազօջախի վրա։ Իհարկե ամենակարևոր բաղադրիչը նաեւ միսն է, մոտավորապես 1 կիլոգրամ միս ունեմ աղացած, խոզի եւ տավարի միսը աղացած խառը վիճակում է։ Ինչ ենք անելու առաջին բանը պատրաստենք հենց միանգամից խճողակը, որովհետեւ կարևորը դա է։ Սիրելիներս, սոխը միանգամից ավելացնում եմ, աղացած սոխը, մոտավորապես 4 մեծ լավ գլուխ սոխ է, ավելացնում եմ լոլիկի հյութը, այսպես, բոլոր համեմունքները, սա այս ճաշակի է, դուք ընտրեք այն համեմունքները, որ դուք եք սիրում, որ դուք եք օգտագործում։ Հիմա այս համեղ կանաչիների փունջը, թարմ կանաչիների փունջը, իմ իմիջայլոց բացի համեմից մնացածը հենց իմ այգում եմ աճացրել, կարևոր հայկական ռեհանն է, որ ունեմ։ Մի լավ կտրատում ենք մանր եւ ավելացնում ենք թարմ կանաչիները, սիրելիներս, շատ կարևոր է, որովհետեւ հենց համ ու հոտ է հաղորդելու։ Արագ մանր կկտրատենք։ Ես ինչ անուշ է գնում, չեք պատկերացնի։ Հիմա այս ամբողջը այսպես ավելացնում ենք մեր խճողակին։ Այ հիմա մի լավ այսպես պետք է խառնենք, հունցենք, այնքան շատ, որ ստացվի հյութեղ, պետք է հյութեղ լինի, սա շատ կարևոր է։ Եթե զգաք, որ հյութեղ չի, կարող եք լոլիկի մածուկ ավելացնել կամ լոլիկի հյութ ավելացնել։ Սիրելիներս, եթե հյութեղ չլինի, համեղ չի ստացվելու ուտեստը։ Յուրաքանչյուր ուտեստ իր համն ու հոտը շատ կարևոր է։ Միայն բաղադրիչները չի, որ պետք է ավելացնենք ու վերջ, պետք է սեր դնենք, հոգի դնենք, սիրով պատրաստենք, հավեսով պատրաստենք, այսպես սիրում պատրաստում ենք։ Վերջ, տեսնում եք, զգում եք, չէ, իր հյութեղությունը, որ չոր չի միսը, այսպես պետք է լինի, սիրելիներս, սա շատ կարևոր է։ Եթե հանկարծ զգում եք, որ չոր է, արդեն ասեցի, պարտադիր ավելացրեք լոլիկի հյութը, այսպես հյութեղություն է պետք։ Վերջ, կողք ենք դնում, ինքը թող հանգստանա, ընդամենը մի 5-6 րոպե, որովհետև սոխարած ենք պատրաստելու, որը կկազմի այս ուտեստի կրկին համն ու հոտը։ Սիրելիներս, սոխարած ենք պատրաստելու, ռեդի յուղով ենք պատրաստելու, տեսեք ինչ հրաշք յուղ է, համեղ, հոտով, իմ ուտեստները հրաշք են ստացվում ուղղակի, երկու այսպես փոքրիկ ճաշի գտալը բավական է ամբողջ ուտեստը պատրաստելու համար։ Սիրելիներս, եվրոպական յուղ է, ամենակարևորը բուսական է, խոլեստերին չի պարունակում, կարող եք հանգիստ օգտագործել ու ձեր ուտեստները, ձեր խմորեղենները նաև կստացվեն շատ համեղ։ Ավելացնում ենք կտրատված լուսնաձև սոխը և մի փոքրիկ տապակում ենք։
Երբ որ սոխը մի փոքրիկ վարդագույն լինի, կավելացնենք լոլիկի մածուկը։ Վերջ 2-3 րոպեից կարող ենք գազօջախից վերցնել։ Վերջ, կարելի ասել բոլոր բաղադրիչներն պատրաստ են, սկսում ենք հավաքել։ Սիրելիներս, այստեղ ունեմ դրթմիկի տեսականի, այսպես ասեմ, սմբուկ, այնքան մեծ է, բիբաժներ, պղպեղներ, այսպես ասեմ, կծույել ունեմ, հետո ընդհանուր կդնենք, որպեսզի համեղ ստացվի։ Հիմա որքան կլցոնվի։ Տանը շատ բանջարեղեն ունեմ, որքան որ կստացվի, այդքան էլ կանենք։ Հիմա ես բանջարեղենները կպատրաստեմ, որպեսզի ավելի հեշտ լինի գործը։ Ոչ մի բանջարեղենի միջուկ դեն չենք նետում, ուզում եք աղցանել պատրաստեք, ուզում եք կոտլետ պատրաստեք, ուզում եք հենց ընդհանուր ետ դրեք, որպեսզի եփվի։ Դե դուք գիտեք, տան կին եք, ինձ թվում է յուրաքանչյուր տան կին պետք է լինի նաև խնայող, չէ, ոչինչ դեն չնետի, էդ էլ է լավ։ Հիմա ես այսպես կպատրաստեմ, հետո կհանդիպենք։ Մի քիչ մաքրեցի, պատրաստեցի։ Հիմա վերցնում եմ ջեռոցի համար նախատեսված որևէ աման, ես այսպես մի հատ հարմարում եմ, որ միշտ բանջարեղեններ եմ պատրաստում, ու մեր պատրաստած այս սիրուն համեղ միջուկից լցնում ենք մի փոքրիկ, ճիշտ է ամբողջը լցնելու ենք, բայց սկզբից բանջարեղենները լցոնում ենք, տեղադրենք նոր։ Ու հերթով հիմա այս համեղ խճողակը, որքան հնարավոր է, լավ լցնում ենք, որպեսզի համեղ լինի։ Այսպես լավ լցնում ենք։ Հերթով սիրուն շարելու ենք։ Այսպես, սիրուն լցնեցինք, սիրելիներս խճողակից մի քիչ մնացել է։ Կարող եք գնդիկներ անել, կողքերով դնել, ինչ ուզում եք արեք, ես հիմա կդնեմ սառնարանում, համեղ պաստա կպատրաստեմ, ինչ որ մի բան կանեմ, սոուս կպատրաստեմ սրանով եւ անուշ կանենք։ Կամ էլ մեկ ուրիշ ամանի մեջ էլ կարելի է տեղադրել ու պատրաստել, խնդիր չկա։ Ես ձեզ ասացի, որ մոտավորապես է, այնպես որ սիրելիներս մնացած հյութը նորից, որ պատրաստել ենք, այսպես լցնում ենք, այսպես, պարտադիր պայման է, քայլաթղթով կամ ջեռոցի թղթով, լավ ծածկում ենք, ջեռոցը միացրել եմ արդեն, 170-180 աստիճան, 200 աստիճանում նույնիսկ կախված է, թե ձեր ջեռոցը ինչպիսի ջերմություն է պահպանում։ Սիրելիներս, մոտավորապես 40 րոպե եփվում է։ Բանջարեղենը շատ հեշտ է եփվում, խնդիր չկա ջեռոցում նամանավան։ Այս հյութը հենց դրա համար է, որպեսզի միսն է լավ եփվի, միսը շատ կարևոր է։ Դրա համար ես ապահովության համար այսպես ծածկում եմ 30 րոպեն, երբ որ արդեն տեսնում եմ միսը լավ եփված է, երեսը բացում եմ, մի 10 րոպե էլ այդպես պահում եմ ու անուշ ենք անում։ Հրաշալի է ստացվելու։ Ուղարկում ենք ջեռոց, մեջտեղի հատվածում ենք պահում, ուզում եք օդափոխիչը միացրեք, ուզում եք մի միացրեք, դա խնդիր չի, սա խմորեղեն չի, ոչ մի խնդիր չկա, սիրելիներս, կհանդիպենք 30 րոպեից։ Սիրելիներս, անցել է 30 րոպե, բացում ենք ու բաց վիճակում էլ նորից ուղարկում ենք ջեռոց, մի 10 րոպե էլ կպահենք ու վերջ։ Կարելի է մատուցել, որպեսզի համոզվենք լավ պատրաստ է, թե ոչ, կարող ենք ուղղակի տեսեք բանջարեղենի ինչ փոփուկ, նուրբ, բայց դե 40 րոպեն արդեն բավական է, որպեսզի ուտեստը լավ պատրաստ լինի։
Այս ինչ համեղ է բուրում, չեք պատկերացնի, ամբողջ տնով համն ու հոտն է տարածել, մանավանդ որ բանջարեղենով է, շատ համեղ է, շատ հյութեղ է, ընտիր է, սիրելիներս պատրաստեք, այս չափաբաժինը մի լավ մեծ ընտանիքին լավ էլ բավականացրեց, հաստատ, որովհետև շատ է, անպայման կպատրաստեք, ինձ էլ կհիշեք, կուտեք, նկարներն էլ կուղարկեք, ամառային լավ ուտեսեք, կարող եք նաև սառը վիճակում ուտել, խնդիր չկա։ Դե սիրելիներս, ձեզ հաջողություն եմ ասում, ևս մեկ համեղ բաղադրատոմս հատուկ ձեր համար, ընտանիքիս անդամների համար։ Իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, շնորհակալ եմ, որ դիտեցիք, սիրելիներս։